հետ արի։ Բան չի, Պարոն Դանիելյան, ինչու են եկել։ Չեմ հասկանում, ոստիկանությունը ազգային ժողովում էր մասը մարդկանց, ասենք, այլ խոսք օգտագործելու չի տեսնում։ Լավ է, մի հատ օրինակ բերեք, մի հատ օրինակ բերեք։ Մի հատ օրինակ բերեք, հասկանամ։ Եթե մենք փաստարձանագրենք, դա արձանագրեք։ Դուք այդ փաստորեն մենակ ինձ եք կարող արձանագրեք, էլի։ Ձեզ ենք տեսել։ Չէ, բայց ձեզ եք տեսել, բայց այդ տեսանյութը չկա, մի հերթով գնացեք տեսանյութը, ուրեմն բացեք սաղ տեսեք։ Մեզ։ Չէ, չի կարելի տենց ասել, լավ, դա Ներկայացրեք, պարոն Դանիելյան, մենք արձանագրենք։ Ամոթ է ասել, այդ մի չիմանա, ասենք այլ խոսք օգտագործ, ամոթ է, այ ամոթ։ Ներսն չէ, Ամոթ, սիգարետ էլ չէ, դա սիգարետ էլ չէ, ամոթ է։ Ինչի համար են եկել, պարոն Դանիելյան, ոստիկանները։ Այդ միշտ բանը այքոս եմ օգտագործել, գնդակահարում եմ։ Ո՞ր հատվածում եք օգտագործել, որտեղի։ Սենյակը։ Բա ինչքան եք դուք գամվում հիմա։ 50,000։ 50,000։ Այո։ Դուք միայն պարոն Դանիելյանի ծխելն եք նկատել, ուրիշ պատգամավորներին չեք նկատել։ Եթե որևէ տեսաձայնագրություն ունեք, կարող եք ներկայացնել։ Խի ձեզ ներկայացրել են։ Հա, ձեզ ով է ներկայացնել։ Ձեզ չեն ներկայացրել, հարկին ես խնդիրը դրան եմ, ցավը տանեմ։ Դուք կարաք ազգային ժողովում, ազգային, ես չեմ ուզում որևիցե մեկին ազգային ժողովում, այս լրագրողները որ կան, լրագրողները ոստե, քանի անգամ են նկարահանում ազգային ժողովում այքոս են օգտագործում։ Էս ինչ ասելու բան է։ Այդ մենակ ինձ եք, էլի ֆիքսել եք։ Խնդիրը ես բան չի, հարց էս չի, ազգային ժողովի պատմության մեջ սա առաջի դեպքն է։ Բայց ինչ եք օրենք խախտել, պարոն։ Ես օրենք չի, սենյակում բան, սիգարետ էլ չեմ օգտագործել։ Դա սիգարետ չի։ Դա սիգարետ չի։ Սենյակը մտքիչ բան ժամանակ օգտագործել եմ։ Ասեմ, այ ես չեմ ժխտում։ Ձեր աշխատասենյակում։ Աշխատասենյակ է, ես աշխատասենյակում, իմ աշխատասենյակում չի, ուրիշ աշխատասենյակում է։ Բայց սա, հել եմ ասում, սիգարետ էլ չի եղել ինքը։ Բանը, ես ոչ թե արդարանալու համար եմ ասում, խնդիր չկա, բայց ասում եմ, այս առաջի դեպքն է այս ազգային ժողովի պատմության։ Եթե տես բան եղել է, ասենք որ եղել է։ Դավիթ ջան, լավ է, էլի կգրվի պատմության մեջ, որ առաջի դեպքը քո հետ ա եղել։ Կարող ա ծխելը թարգեք, պարոն Դանիելյան, այս միջադեպից հետո։ Մեր երկրի այս իրավիճակին հակառակ, որ սենց շարունակվի, կարող ավելի շատ ասեմ ծխելի։ Կբողոքարկեք, թե կվճարեք, պարոն Դանիելյան։ Ընդմիշտ մնում էին Գառնիկ Դանիելյանն էր։ Դե ընդդիմադիր է։ Միայն Գառնիկ Դանիելյանն էր ծխել։ Այո, տեսաձայնագրության մեջ Գառնիկ Դանիելյանն էր։ Կա տեսանյութը։ Որևէ մեկը պատգամավորներից չի ծխել։ Ուրա, Տեսանյութը դիմեք ոստիկանության լրատվական վարչություն։ Իսկ ահազանգ եք դուք ստացել։ Ոչ։ Ոստիկանությունը նշված տեսաձայնագրությունը տեսել է։ Այո, արձանագրել է։ Այսինքն աշխատասենյակներում Այո, կայքով գցված էր այդ ամեն ինչը, բոլորը կար կայքով, այդ պատճառով։ Ո՞ր կայքով եք նայել։ Դիմեք ոստիկանության լրատվական վարչություն, մնացած ոչ, աշխատասենյակում չի, ոչ, քննարկման ժամանակ։ Քննարկման ժամանակ ո՞նց է Քննարկումների աշխատասենյակում։ Քննարկման ժամանակ չի եղել, մի մանիպուլյացիա չի կարելի։ Ընդմիջման ժամանակ։ Այո, այսօր ժամը 13:02-ին։ Ընդմիջման ժամանակ ա եղել։ 13:02-ին, պարոն Դանիելյան։ Էս ա, էս իշխանությունների ժողովուրդ իրական պատկերը էս ա։ Էս ա պատկերը։ Փոխանակ հարցերի չեն կարող պատասխանել, նման բան են, գործիքա կազմեն կիրառում, ասում է բանա, մենք ասում ա, որ տեսանյութով տեսնում ենք, ազգային ժողովի պատմության մեջ սենց բան չի եղել։ Ասում եմ ձեզ, էլի չի եղել նման բան։ Եթե չէ, չի եղել նման բան, ես ձեզ պատասխանատու ձևով ասում, եթե կա, ասեք, տեսնենք ինչ ա եղել։ Ասեք, տեսնենք ինչ ա եղել։ Թե չէ, այս 30 տարիների ընթացքում բազմաթիվ կարող է ֆիքսված լինի, մարդը ինչ որ հատուկ տեղերում կարա, եւ էլ եմ ասում, ինքն է սիգարետ չի եղել դա։ Այո, գիտենք, այքոս է։ Հա, այսինքն դա բան չի էլի։ Այսինքն պատգամավորների աշխատասենյակն է տեսանկարահանում եք, որ տեսել եք ինչ է շարժվում։ Քննարկման սենյակում լրատվականներով միացված է եղել։ Լրատվականներ միացված չի եղել, նախ, երկրորդ, ինչ կապ ունի սենյակը մա եղել։ Ինչ կապ ունի սենյակը։ Հանձնաժողովի սենյակում է։ Բայց եղել է, որ հեչ ծախել է էլի պարոն Դանիելյան։ Ինչ է։ Այդ նույն սենյակում։ Նախկինում այս Այս սենյակում չեմ, ես արտաքին հարաբերությունների հանձնաժողովի բան չեմ։ Պարոն Գերմանուկյան օգնության եկավ։ Գնացեք Արադ Միրզյանի մի երկու հարց տվեք, եկել եք ծխախոտի, կարևոր հարցեր կա, գնացեք տվեք։ Ասենք կարող է ձեզ պատերի ենք տալիս։ Ախր էսի շատ էժան քայլ է, էլի, խնդիրը նրա բանի մասը չի, էժան, շատ էժան քայլ է, ես չեմ հասկանում էլի սրա իմաստը։ Ո՞վ է ահազանգել։ Ահազանգ։ Ասում են վիդեոյի կայքից ենք տեսել, տեսանյութից։ Ով պիտի ահազանգած լինի քո կարծիքով։ Մի երկու տարբերակ ասեմ, տարբերակ Ա։ Տարբերակ Ա։ Եկեք ես հերթը դեր տանեմ ազգային ժողովի աշխատասենյակներ, տեսեք։ Ենթադրյալ տարբերակ Ա։ Ըստ օդում կախված տվյալների քաղաքացիական պայմանագիր կուսակցության։ Բայց ինքը, եթե տենց ահազանգ է, ինքը հակաօրինական է։ Եթե տեսախցիկներով են բան անում, ապօրինի հետևում են ապօրինի արձանագրում, ոնց եք դիմացեք արել։ Տղեկ, հեսա էս միջանցքը, որտեղ միշտ ծխում ենք, կծխեն, փոքր ուտեղ են կգա։ Ինչ ինֆորմացիա։ Ցույց տվեք, արձանագրեք։ Պարոն Դանելյանի։ Կեցցե Հայաստանի Հանրապետության արդարադատությունը։ Բառացանությունը պարոն Դանիելյանի արձանագրությունն է, պարոն Ինքը ասում է, որ այո։ Իր ասելը քիչ է դեռ։ Այ չէ, ես ծխի պիտի բան անեմ, ախպեր, հա, եղել է։ Չեմ հրաժարվում, ճիշտ ասում։ Չեմ հրաժարվում։ Բայց ինչ հրաժարվեմ, որ Արմանն է եղել։ Հա? Չէ, Արմանն է, չէ, Էս էլ արգրավման գործիքն է, սա ինչ է, կալանք է դրվում, ինչ է դրվում։ Այս հորս արե, հորս։ Մի րոպե, մի րոպե։ Էս է, Ժորժ Ես ջան։ խնդրում եմ տալ պարոն Դանիելյանին այն տեղեկ աղբյուրը, որտեղից որ ստացել եք այդ ամեն ինչը։ Ժուչոկ կան դե։ Աղբյուրը նշեք արձանագրության մեջ։ Հա, ես գնում եմ ելույթ ունենամ, պրծնեք։ Պարոն Դանիելյան, մեկ րոպե, Ելույթ, սպասեք, կարևոր պետական հարց է, այ, Հայաստանը հանձնում եմ, սպասի։ Սպասի կգամ։ Ազգային ժողովի քննարկման աշխատասենյակում։ Լավ, ով ջան, ինձ հեռախոսով նկարում ու բան։ Նիստերի հանձնաժողով, նիստերի սրահում։ Հա, սրահում է։ Հանձնաժողովի նիստերի սրահում։ Հանձնաժողովի նիստերի սրահում։ Այդ ինչ բան։ Աշխատասենյակ է։ Հա, աշխատասենյակ։ Դրա համար Չկա այդ վիդեոն մեկիդ մոտ մի հատ ով բան անենք։ Այդ որ դու մտել էիր այդ Դու որ մտար։ Այսինքն այդ ժամանակ եթեր չի եղել, այսինքն ոչ Ոչ, դուք պարոն Բալյան, պարտավոր եք նշել ինֆորմացիան, որ արտոնագրության մեջ վարչապետի Դուք քաղաքացու պարտավոր եք Թարգման աղբյուրը նշում է։ Երևի չեք գիտեք, որ եք նշել։ Եվ պարտադիր արձանագրությամբ նշեք ինֆորմացիայի ձեռքբերման և ձեր ստեղ ահազանգի։ Եթե չէ, դա օրենքի նորմ է, դա օրենք է, օրենք է։ Բողոքարկումներ Դուք եք եկել այստեղ։ Դուք ինչ հիմքով եք եկել այստեղ։ Տեսաձայնագրության Դա հեռարձակում չի եղել այդ ժամանակ։ Ում ահազանգով եք եկել։ Ահազանգով չեն եկել։ Հերթական ապօրինություն այսպես չի մնալու, հանգիստ եղեք։ Էպես արեք, որ վաղը ձեր գրածների համար պատասխան տաք։ Ոնց որ ժողովրդի հետ եք շփվում, անօրինական այնպես էլ։ Ոստիկանությունը ամբողջը օրինական է։ Ոստիկանությունը էս պայն անօրինական մուտք է գործել։ Անօրինական կարող եք անօրինականության համար բողոքարկել։ Ի սկզբանե արդեն անօրինական է մուտք ստեղ։ Ժողովուրդ նիստը սկսել է, գիտեք, հա։